Ես ոնիշ բարսովորա, չէ միշտ բաբշը։ Ես ոնիշ բարսովորա։ Գլուխ տարակում ես կոկտեյլներից։ Всё, սկսեմ։ Դանդաղ ես լես վիդեո անդի, էլի։ Նորից սկսի սա։ Բարև ձեզ, ես Ռոբոն եմ, ես պատրաստել եմ այս կոկտեյլը, որը վիսկիով է պատրաստել։ Աղջիկների համար, հատկապես սիրուն, որոնք դեպ համարվում են աղջիկներ, որովհետև աղջիկ ես չի լինում։ Ես սրտանց եմ ասում։ Ռոմով սարքել եմ, տեկիլայով սարքել եմ։ Օրիով սարքել եմ, մի հատ եմ ռոմով սարքել։ Հա, դարավ 4։ Ինչի՞ համար հաշվում, точно я, короче. Վիսկի որպես ընտրել եմ, Սիմինդիից պատրաստված 51%-ով Սիմինդիից պատրաստված ալկոհոլային խմիչքը, այսինքն իրա 51%-ը քեսից ավելին, էդ կուկուռուզն է։ Եգիպտա ծորենը։ Բարձ, ես եմ։ Բարձ, ես Ռուբոն եմ, Ռուբոն եմ որ ես։ Ես ակադեմից։ Ես սիրում տեկիլա։ Որտե՞ղ տեկիլան խմում ես, դառնում ես գարաչի մեքսիկանից։ Ռուբենը պատրաստելու է ձեզ համար այսօր կոկտեյլ, մին ջուլեփ կոկտեյլը։ Մին ջուլեփ կոկտեյլի համար մեզի պետքա մի քանի բաղադրիչներ, մի քանի ինգրեդիենտ, մի քանի ինգրեդիենտ, մեկ է դի վիսկին։ Եգիպտացորենից պատրաստված խմիչքները, խմիչքները չէ, վիսկին։ Ահա, իսկ արդեն դες խառնում է խմիչքները վիսկին, եթե եգիպտացորենից է, ուրեմն խմիչքա, եթե կարոչի։ Նանա ենք լցնում, շաքարի փոշի ենք լցնում, լցնում ենք վիսկի։ Եր վրա լստում ենք սառոցով խառնում ենք այսպես կոկտեյլը դառնում։ Այսինքն այնքան է կանում այս նանայից ու այս շաքարից ու այս վիսկից, որ համով լինի, էլի, այսինքն բավականի բլագիշնի է, էլի, չէ՞։ Այդ որ ասում են գուրմաններ է, բան 2-3 բաժակից հետո գուրման, մուրման չկա։ Ինչ ջուլեպը, այդ մինթը թարգմանվում է որպես նանա, իսկ ջուլեպը, չգիտեմ ինչա։ Ու այս ինչ ունենք, շաքար ունենք, մեզ մոտ պետք է նրան մարացնել, փոշիացնել։ Փոշիացնելու համար մենք վերցնում ենք թուղթ, ուրիշ տարբերակ ես չեմ պատկերացնում, օրինակ, վերցնում ենք շաքարը, լցնում ենք բանը թղթի մեջ, նրան մարացնում ենք միջև փոշիանա։ Խիա բաբշե տանգ ոսկի։ Գիտես։ Այս էսիկ լցրեցինք խոսքի այնքան շաքար, որ դառնա մի 2 գետալ։ Ռեցեպտով գրածա, որ 2 գետալ ես նոր եմ նայել, ճիշտ ասած, շատ քիչ եմ սարքել այս կոկտեյլից, քիչ պոպուլյար է։ Վերցնում ենք, մարաստում ենք դա, մարաստում ենք խոսքի օրինակ բաժակով, բաժակով կարող ենք մարաստել, բայց կարող ենք վերցնել հին, բարի ավանդական գերտնակը, գերտնակենք նրան, որպեսզի փոշիանա։ Մարաստում ենք շաքարը, որ ստանանք շաքարի փոշի։ Երևի պարզ է, որ այնքան պետք է մարաստենք, մինչև փոշիանա այդ ամենը։ Ունենք շաքար փոշիացած, դնում ենք նրան ցած գրտնակը ու վերցնում ենք փոշիացած մեր շաքարը, վերցնում ենք, լցնում ենք նրան 2 գդալ, 2 գդալ ավելացնում ենք բաժակի մեջ փոշիացած շաքարից։ Նայեք, quality level 99%-անոց շաքար ունենք այստեղ փոշիացած, վերցնում ենք 1 գդալ եւ 2 գդալ, 2 գդալ շաքարած փոշիացած շաքարից, շաքարի փոշի, շաքարի պուդրա, այն փոնչկանոց, փոնչկանոցը լցնում են, այ դրանից կարակ մեր պատ փոնչի կապնեն, չէ, բավջի պես չի դա խորանա։ Ոնց է լենական, փոնչիկ մոնչիկ է, փոնչիկ մոնչիկ, փոնչիկ մոնչիկ, անում են փոնչիկ մոնչիկ նոցում, անում են լենական դա օբյեկտ կա, հենց հրապարակի վրա, այ նորմալ դա ցածիկ մացիկ են տալի, կարակ մեր չայ մայ ցածիկ մացիկ ուտեք։ Նանայ մի 4-5 հատ տերև եք վերցրում, ռեցեպտով գրածա 4 հատ տերև, բայց վերցնում եք այնքան տերև, ինչքան մեզ պետքա, որտեվ լիքը տերև ենք առել, 100 գրամ ասենք, դա շոկտեգով։ Մեր դեցեն ենք, ուրիշ մրգերի փող չկա, շատրեք առանցի մարանցինա, բաբշե վիճակ չկա, այս բարմենները դե բարո չեն աշխատում բաբշե։ Ճուղերը փոկում եք, այս էլ, ճուղերը փոկում եք, մյա թաս ջրի մեջ եք, թաս ջրի մեջ, ճորջուկ չի փռում, չէ։ 200 գրամով ես չգիտեի, որ ասես լիքը նանա է կարելի առնել։ Ու որ ուզում եք թարամի ձեր երկրորդ կեսի նվիրած ծաղիկը կամ պրոստը, այնպես նվիրած ծաղիկ նրանց աղջիկա գեղեցկությունից կախված, օ՜, այստեղ մտանգավոր բաներ է կատարվելու էսա։ Երբ որ ձեզ ծաղիկ են նվիրում, ծաղիկը որ ուշ թարամի, կարող է շաքարաջուր ավելացնենք մեջը, ինքը շաքարով լս բան արվում, սնվում է, էլի, այդ ֆոտոսինթեզ, ֆոտոսինթեզ, այդ փոքր բան անցած գնալ։ Բավական չգիտեմ ինչ կա ապունի ֆոտոսի, ֆոտոսինթեզը էս ամեն ինչը, բայց ասպիշիշ լույզին էս միշիշ։ Մի խոսքով, միտքը նայա, որ թամ պահպանվի ձեր ծաղիկները եւ խոտերը, որտեղ էս ծերը արդեն փչացել է, չորացել է, բանը եղել, կարոջ, դրոյի կենել ամեն ինչը։
գրածա 4 տերև, բայց որ լավ համագա, հաստատ ինձ թվում է պետքա մի քիչ ավել լավ 4 տերև լցնենք, չեմ հաշվում, կարա քաշվեք 1, 2, 3, 4, 5, 5 տերև ենք լցնում, մի քիչ ջուր ենք ավելացնում, ջրի տեղը կարող ենք ավելացնել վիսկի, դե տունը կա արդեն, ասենք համը չի խանգարում, մի քիչ ցած լցնում ենք մեջը, որպեսզի շաքարը լուծվի, դառնա մի հատ նյութ ու խփում ենք, որպեսզի տերևներից այդ եթերային, մեթերային այդ հոտերը համել, սա հենին առայից ազդում է ձենը։ Լավ խաղում ենք նանայի հետ, որ այդ սաղ համերը դուրս գա այդ ամեն ինչից։ Հետո ավելացնում ենք լիքը սառույց, լիքը ավացած սառույց ենք ավելացնում։ Ավացած սառույցի մասին արդեն խոսել եմ։ Եթե ավացած սառույց չունեք, այն մի հատ վիդեո ունեմ ընդդեմ, նկարած, որի մեջ ջարդում եք սառույցը։ Այդ ջարդած սառույցը կարող եք օգտագործել սրբիչի մեջ, դեսպեք ջարդում եք ոսկի լուբոյ ձևերով, տուրիստները գալիս են ասում են. «Մստը շիրով էս խրոշի կոկտեյլի, արա ինչ կոկտեյլի, գիշերվա ժամը 5-ն է, 5 մարդ, կոկտեյլի տեսնում ես, թե ինչ կոկտեյլի, ասա ինչ ես ուզում, ջուր մուն, ինչ ես ուզում, շուտ տանկ բացով իդաժը դու բացած, ինչ ես ուզում ինձ արա, ինչ կոկտեյլի»։ Տես, բայց եթե ուզում են կոկտեյլի, մենք կարող ենք ինձ համար ցակենք կոկտեյլի։ Եթե ասենք չունեք, հավես չունեք, ասենք, եթե դաժե սառուց չունեք ու հավես չունեք, ասենք այդ երկուսը համընկելը, կարող է սովորական սառուցը լցնենք, բաբշե խնդիր չի, ավելացեցի, չավելացեցի, վերջում ավելացնում ենք 50 մլ վիսկի, այդ որ խմում եք հոփ հոփ հոփ, գցեցիք մի երեք հաշոտ, հոփ հոփ հոփ, բուրման վիսկին ասցի կուկուրուզից է պատրաստում, B O U R B O N, մինիմում 51%, այսինքն քեսից մի քիչ ավելը պետք է այդ կուկուրուզից ցարկածելի մնացածը արդեն գալիս է գարի մարի մնացածը հաց հատիկները վիսկի օրինակ 40 աստիճանի է գրադուսը ոնց հայերեն աստիճան աստիճան 50 մլ վիսկի ավելացեցու նորից մի հատ խառնում ենք դա խառնում ենք մի հատ գործիկ կա բարմենների մոտ ինչը կոչվում է swizzle tea ու ջեմ ուտուցս լիք բաներ են լցնում բարի վրա այսպես լցնում են բանսից յանի սիրուն բարը իրենց մոտ կազմակերպած բանսից գործիքները լիքը բա լցնում են յանի բեսամ փեսը պատրաստեն բեզերմար կոկտեյլներ պատրաստեն swizzle swizzle-ը կոչվում է հենց էսի նայեք լսեք swizzle իսկ դուք ինչ եք ստանում էմոցիաներ, տպավորություն։ Այս կոչվում է Moscow Mule-ի բաժակ։ Moscow Mule-ը էտի օղիով է պատրաստում, էտի միսկի հետ կապչում, բայց դե սրա բաժակն ենք եկել, ինչ պատմեմ բաժակի մասին։ Այսպես լիքը սառուց են լցնում։ Այս աղացած սառուցը կոկտեյլներ, այդ կայքը դրա մեջ է, որպես նայում ես, բեսամ սիրուն կոկտեյլներ է դառնում, ինչի հաշվին սառուցի հաշվին ու նանայի հաշվին։ Դրեցինք նա զողիկ մեջը։ Զողիկը դրվեց երկաթիա, շատ գեղեցիկ զողիկ ունենք մենք։ Դուք չգիտեմ ունեք դաս գեղեցիկ զողիկներ չունեք։ Բայց ինձ մեկը ճիշտ ասած սարքելու եք, ես էլ կունը չունեմ դաս բաներ։ Էլի խփում ենք եզրերին, եզրերին բաժակի խփում ենք եզրերին բանը, նանան, որ ինքը հոտերը համերը տա լուգոյ կանաչին, որ խփում եք ինքը դաս համեր հոտերա տալի։ Սովորածելն է շատ կոպիտ բար։ Հուշենք ձեզ։ Տնում ենք իրան այս զողիկի մոտ եք տնում։ Ինքը ստացվում է մի հատ թույն կոկտեյլ, մին ջուլեփ։ Այս նանաները, որ ցենց սիրուն դնում են, մի հատ կարելի է տարբերակ կա։ Ունենք ճուղ, որը ցենց բան չունի, խոսքի սիրուն ծայր չունի։ Ու ծայր չէ, վերջավորությունը ինչ գլուխ չունի, սիրուն գլուխ չունի կարոչից։ Սիրուն մաս չունի, իրան սիրուն մաս ստանալու համար վերցում ենք հաստ տերևները, որոնք պրինցիպի կարելի է չօգտագործել, չէ՞, մտածում ենք հաուդի հաստ տերևներն է կարելի է կոկտեյլի մեջ գցել, բայց չէ, վերցնում ենք այս տերևիկները իրար ենք վերցնում, վերցնում ենք մտածես խար մտածես օփ փունջիկա ստացվում այս փունջիկը ամենագեղեցիկ բանն է այս աշխարհի երեսին եղած իմ կյանքում բաներից մեկն է բայց կարո՞ղ է փունջիկ են մետ փունջիկ են կազմակերպում տերևներից այդպես չի մեզ ինգնեն գլուխներ մանգանք բանն ես նանան վատն ամանն այս բարմենական այդ ձեր տրյուկերը մրյուկերը այն որ ասենք օբյեկտիվի օջից երկու տավել բան եք ուզում կարո՞ղ է ստացես մի ջուլեփ կոկտեյլը պետք է մեզ ինչ անել մնում է նրան խմել մենք նայքն ինչ թույն մենք քշական մենք